discutere ca iasă neșcoați gurțul, e mie în cei am redacțe, la atrați cu capuți mai harții, am arătăt vor ai harții, am arătăt cei ca iasă ne-am arătăt dar în de per patrașce, e naiv, հարկարացի փոխհատուցմանը անդրադառնալու համար դատարանի կողմից նաև համաձայն ծանրահարություն էր, ինչեւ այդ համաձայնությունը Հայաստանի կառավարության և ԻՄՕ կողմի միջև չէր կայացել և Եվրոպական դատարանը ինքը որոշեց հարկարացի փոխհատուցման չափը, ես հիշեցնեմ, որ դերում էր Երևանի կենտրոն վարչական տարածքի պատվածում ուրեմն սեփականապես Յուրի Վարդանյանի իրացման այսպես ասած պետության տարածքների համար դույքը վերցնելու դիմաց նրա պատված իրավունքների մարդ իրավունքների Եվրոպական դատարանը մասնավորապես ճանաչել և Եվրոպական կոնվենցիայի առաջին կետի խախտում մի քանի առումներով, ինչպես նաև առաջին արդյունաբերության առաջին կետի խախտում, ստեղ ես ուզում եմ անդրադառնալ այն հանգամանքի, որ չնայած նրան, որ 90-ական թվականների մի շարք դատական ակտերով Հայաստանի Հանրապետության դատարանի դատական ակտերով ճանաչվել է դիմող Յուրի Վարդանյանի սեփականության իրավունքը Յուզանդի 13 հաստերին գտնվող առավել քան 1300 քառակուսի մետր մակերեսով փողատարածքի նկատմամբ, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության դատարանները այդ գույքը պետության կառավարման համար վերցնելու դատական գործընթացի ընթացքում արդեն գտել էին, որ նշված հողակտորը չի պատկանում Յուրի Վարդանյանի սեփականության իրավունքով, և ըստ էության այդ հողակտորը նրանից վերցվել էր առանց որևէ փոխհատուցման։ Սա Եվրոպական դատարանի ճանաչել էր օգտագույն խախտում, գտել էր, որ խախտել է իրավական որոշակյության հիմնարար սկզբունքը, այսինքն վերջնական և պարտադիր դարձած դատական ատկախստիության վերանայվել է, և կոնկրետ Յուրի Վարդանյանի իրավունքների խախտումը ճանաչելու և այդ խախտված իրավունքների դիմաց արդարացի փոխհատուցում տրամադրելու առումով այս դեպքերի դերը, նշանակությունը գերագնահատել հնարավորությունը շատ կարևոր է։ Ինչ հետևանքներ է այն առաջացնում, արդեն իսկ նշեցի, որ Յուրի Վարդանյանը ստանա արդարացի փոխհատուցումի խախտված իրավունքների դիմաց, սա ուղի այսպես ասած հետևանքն է, հետևանքներից մյուսը նաև, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից վճարի այդ փոխհատուցումը, հիմա ստեղ տարբեր կարծիքներ են հնչում, առհասարակ այս տարիների ընթացքում հնչել են տարբեր մասնագետներ, իրավաբաններ, իրավապաշտպաններ տարբեր մոտեցումներ են արտահայտել, մի մասը պնդել է, որ այդ Եվրոպական դատարանի վճիռներով սահմանված փոխհատուցման գումարները պետությունը հետագայում պետք է բռնագանձի այդ իրավունքների խախտումների համար պատասխանատու ներառող պաշտոնատարան մասնավորապես դատավորների ձևային, ուստեղ կարծիքները կարծես բաժանվել են, քանի որ մյուս կողմ իրավաբանները նշել են, որ դա կարող է այսպես ասած սարեցնու ազդեցություն ունենալ դատարանների վրա, հասարակական իրականացման պրոցեսում, և այնուամենայնիվ պետք չէ գնալ նման արմատական քայլի։ Ես կարծում եմ երկու խմբի մոտեցման մեջ է ճշմարտություն կա, և մենք օպտիմալությունը պետք է գտնենք դրա միջակայքում, այսինքն ես գտնում եմ, որ այն բոլոր
ժամանակային իրավունքների այդ պահպանների համար, այսինքն դատավորները կոնկրետ պետք է գույքային պատասխանատվություն տրեն, դա պետք է անդրադեպի օրենքներում և պետք է օրենքում նաև սահմանվեն չափորոշիչները, որ դեպքում իրավունքի պահպանը պետք է համարվի կողմից, որպեսզի այդ հետևանքը վերահասնի, ես դեռ եմ այն մտքից, որ բոլոր դեպքերում դատավորները պետք է գույքային պատասխանատվություն տրեն. Բայց ստեղ միայն գույքային պատասխանատվության խնդիրը չի, ստեղ մենք գիտենք, որ կոնկրետ դեպքով մենք գործում ենք կոռուպցիոն դրսևորումների հետ, և այստեղ նաև կոնկրետ դատավորներին իրական պատասխանատվության ենթարկելու հարց պետք է բարձրացվի։ Ես եթե հետագայում ես ավելի հանրամասն եմ։